հաշկելի սիրելի հայ ժողովուրդ, նորից խոսում է Չեմատ Ադիգը, ինչ կուզեմ ասել, լավ կենես Սաղա ջան, որ դու Ռուսաստանից է ելես, հբա ոդըմ թես կայիր, էս այ խլամատի կողքը կայնեիր, էս սալդադին թիգում կայնեիր, դուխու մասին կխոսաս, ինչ հարց է դուխին, դուխին հետ շմաստու է պետ չէ, ընի ես պետ, որ ոդըմ թես կայիր, էս այ էս սալդադի կողքը կայնեիր, կամ է բայ առնեիր, խլամատ փորեիր, որ է դերեխին մտնիր, էս որ վարորը չզովիր, ես միայն մի բան կարող եմ ասել, այն մայրը, որը զավակ է կորցրել, այն կինը, որը ամուսին է կորցրել, այն քույրը, որ եղբայր է կորցրել, երբեք չի էստա հրաբարակ կազմում ծենը կցե գլուխը, որովհետև ինքը խոսալու սիրտ չունի, իմ հարցից կզանգեմ, հեռախոսը չի վերցնել, չի վերցնել, չի պատասխանել, ասեն 25-20 օր է տես դուրս չի գա, որովհետև ինքը սուկ կաբրի, իր երեխուն է կորցրել, իր թանգին է կորցրել, մենք շատ դարդու ցավ ունինք, մենք շատ վիշտ ունինք, պտի մենք կարողանանք մեր վշտերն ու մեր դարդերը մորմոկենք, մենք պտի մտածենք այն ընտանիքների մասին, որոնք որ տուն են կորցրել, երեխա են կորցրել, ապրուստ են կորցրել, հող են կորցրել, երեք մի մարդ լաց է լինում, ասում է ես ինչպես ես սարերը թողեմ, ես օդն ու ջուրը թողեմ, ճիշտ կսեր այդ մարդը, իրա կյանքը անցրել է այդ հող ու ջրի վրա, այսօրվա օրը թապարական կգնի, սիրելի ժողովուրդ, հայ ժողովուրդ, մտածեք այդ մարդու կյանքի մասին, այդ մարդու ինչ պիտի ապրի այդ մարդը, ով մայր է կորցրել, ինչ պիտի ապրի իր զավակից հետո, ով ամուսին է կորցրել, երեխան հայր է կորցրել, ինչ պիտի լինի փողոց, ով պիտի օգնե իրան, լավ է գերե, Ռուսաստանից է գերե, Ամերիկայից է գերե, շատ լավ է գերե, գերե, հլը մեկն ու մեկը դես 44 օրվա ընթացքում, մոտեցաք է զոհված ինտանիքին, ասեցիք ինչով օգնեմ, միամ քեզիս եմ դու ողջ մնաս, լեննագանդ պես շենք չկա Գյումրի, որ պատեզների մեջ, ամեն պատեզի մեջ երկու զո չեղնի, բայց ժողովուրդը մեկը մեկին մորմոկելով, մեկը մեկին հոգս տալով, մեկը մեկին հասկացնելով յոլակ էր դա, ինչի Գյումրեքին չի էլի, բունտ են է, որովհետև հասկնակը, էլ մարդը, ով չի մտել խրամատները, ով չի տեսել զինվորի 44 օրվա կյանքն ու տանջանքը, ինքը չի կրնասե ինչ եղե, ինչ եղե, ժողովուրդ ջան, բուջեն երկու կոպեկ փող է հավաքվել, կուզեք նայեք թե ով մգնի ում ջեբը լցրի, հա, Արփինե ջան, ատորը դե մրսե, թե հեդույկը դե մրսե, որ եկել ես հրապարակի վրա ճվաս ու փորասկա, էդիկ ճվալու տեղը, Նիկոլի կնգապես ես այլ մտնեիք են գազապաստանները, բալուններին կրգեիր, ու տադիկներին սեր, որ ոչինչ յոլա կնացեք, ամեն ինչ լավ կեղնի, դու կհասկնաք ինչ կենեք, փողի կռիվ կենեք, ատորի կռիվ կենեք, Ռոբերտի ժամանակ ամեկդ 100 դոլար առել էիք, հելը գնացել էիք ճվայք, Ռոբերտ ազատություն, Ռոբերտ ազատություն, հիմա երևի բան է, իջել է դիստանցիան, քիչը միջել է, ասեն 10,000 դրամ կունան կեշտակը կովակ Փաշինյան էլ, Փաշինյան էլ, է թող էլնի, հետո, ով որը պետի նստի կտեղ, ում համար կռիվ կենեք, որիդ աղբերը պետի նստի նախարար, որիդ հերը պետի նստի նախարար, որիդ քուրը պետի նստի, հլը մի անդամ լավ մտածեք, մտածեք թե ինչ կենեք, ում կենեք, ինչի մար կենեք, մենք ենկան բան ենք կոսրե, ենկան վիշտ ու դարդու ցավ ունինք, որ մեր ես վիշտ ու դարդու ցավը, մեզի հերիք է, 10 տարի հերիք է, որ մենք կրնանանք ես դարդու ցավը տանինք, ինչ կուզեմ ասել, 27 թիվը մեզի համար չարի թիվ է, սեպտեմբերի 27-ը, հոկտեմբերի 27-ը, հոկտեմբերի 27-ին 9 թակավոր մարդու փռեցին գետին, Կարեն Թեմիջյանի պես մարդուն, Վազգեն Սարգսյանի պես մարդուն, Արմենի պես մարդուն, ասել է չոկի, դուրը ռուչկեն գցել է, դուրը ասել է չոկի, ասել են դի թուրքը չէ չոկը ծրեց, բայց թու հայը չոկը ծրեց, ես կուզեմ էն ասեմ, որ ժողովուրդ ջան, մի անգամ ստապվեք, մտածեք ինչ կենեք, ինչի մար կենեք, էսիկ էս ամեն կռիվը ինչի համար է, ատորի կռիվ է, բուջեն երկու կոպեկ է հավաքվել, թերբաններից երևի մեկ քանի մամից փող չեք
Դաբավիտ երեց լսեհ մեգելեք այդ փուջեի մաս կռիվ կենեք որ նայեք ով ինչ պիտի տանի չի կարելի վերջացրեք մենք պիտի սկանք մեր զովվածներին մենք պիտի սկանք այն երեխեքին որոնք ոչ պեն մնացե այն կանանք որոնք առանց ամուսին են մնացե այն մերերը որոնք առանց բալա են մնացե այդ օր համար մտածեք մտածեք այն մասնոց տուն ու տեղ չունի բուն չունի անղուշ թեի պես թռել է սարերը չի դե ինչ էլ է ոչ ծառի տակ հանգրվան կդնի, ոչ թպիտակի կիրակյան կթասավոր է, այլիկ մտածեք, ոչ թե կնացեք հրապարակի վրա, չվացեք ու փորացեք, ինչի համար, մտածեք մենք հայ ենք, մենք քրիստոնյա ազգ ենք, 27 տինետ կանին փրեցին քեդին, մեկը չսավ թե ինչ խեղա, որ Նայրի Հունանյանին պիստալետը տվեցին տրին ավտովուզի մեջ է տարան պանդ, ու չկա էլ, ոչ Նայրի Հունանյանի մասին գխոսան, մեկի էլեկտրիկը զարգեց ստոկը մեկը լուսամուտից կախվա մեռավ ու հեշման այան չելավ։ Մենք սաղ կհասկնանք, ժողովուրդը միամի չէ, թուրքս էլ է հայի եդ խելքը ընձի եղմի, թուրքս էլ է հայի եդի խելքը ընձի եղմի։ Բայց հնի մտածեք, որ երի խելքը կամեզի, որ մենք մտածենք խայդարակ չեղնինք աշխարհում եք։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայեր, Գերմանիան պատերազմեց Ռուսաստանի հետ, մերոնք հաղթեցին գերմանացոնց, գրավեցին Բեռլինը մինչև ասան։ Ինչ եղավ, հիմի գնացեք նաեք Գերմանիան ինչ պետություն է դարել, ոչ ինչ, ըսիկ պարտվել չէ, ըսիկ մենք ժամանակավոր ենք տվե հետ կվերցնենք, էդ կան որ ժամեր կսաշկեք մերնին ձեր ժամին, 10 ժամ սաշկելու տեղը, մեկ հանիմ 1000 հատ, քանիմ 100 հատ, էդ ան լոճիկ, անսամալոտ բան սաշկեիք, որ հնի կրնանայինք հմի թուշկերին հմի տեխնիկայի դարե, ոչ թե ավտոմատի դարե, բոլորս է գիտենք, եթե մենք ավտոմատով կրվենք, հմի թուշկի մերը շուտ ենք լացծրե, բայց սիկ արգերի կրիվ է, սիկ ռումբի կրիվ է, սիկ սամալոտի կրիվ է, հրանոտի կրիվ է, սիկ ավտոմատի կրիվ չէ, մենք բոլորս է հասկնանք, 44 օր այդ ջայլները, ոչ հաց են կերել համամ, ոչ ջուր են խմե, ոչ քնելու տեղ են ունեցել, բայց պաշտպանել են մեր հողը։ Հիմի մի կարադավոր է ճայելների անունը, խնդրում եմ, մի կարադավոր են ճայելները, թողեք է թողի տակը կարողանան իրանք հանգիս մնան, ինչ կուզեք, բուջեն երկու կապեք տեսակ, հելելեք կաշեք որ, հում համար կկրնիք, ով բդի նստի նախարար։ Կամ մեկի աղբերն է, կամ մեկի սիրածն է, կամ մեկի հերն է, կամ մեկի քուրն է, բդի նստին ատորի, ատորի կարիվ կենեն, էդ էս կան ժողովուրդ որ հերել է կճվայք, բը մինչև համի ուր էիք, ինչի չէիք էստա զինվորի կող կկայնի կրվի, ինչի համար չէիք էստա, լսա տեսնիմ, էլ էիք էստա այդ կրվեիք, որ մենք էսօրը չասնեինք, հա, զինվորները խոսանգը մեր հարևանի տղեկը, կսե տատճան, մեզի փոխարինող չկար, որ մենք էստա այդ պուդմ ջուրխմենք ետ կայնք, ինչի համար, էստա այդ փոխարինող հրաբարագը, այդ դատարը եղավ 5 րոպեվա Երևանի հրաբարագը լցավ, արդեն ատորի կրիվ էր, արդեն Փաշինյանի հանելու կրիվ էր, հա, Ռոբերտ Քոչայնյանի կնիկը Բելա Քոչայրանը եւ Քուշկյանի կինը Նայրի Թիվանդանոցունին, մի անալիզը, որը պետք է ստաս գրվիս, որ քեզի նայե բժիշկը 10,000 դրամ է, ունի մարդորը ստա, որտեղ միլիարդներ կաշխատին իրանք, իսկ մենք ինչ ունինք, են քասիբը, հլը մի անդամ որ կանյած եք հրաբարագի վրա, ձեր 4 բոլոր աշեք, աշեք այդ քասիբ մարդըմ կա կանյած, խեղճ բանվոր մարդըմ կա, սա խուրացած, կատաղկած, ջիպերով, նիսաներով կանյած են, հեչ մի քասիբըմ չկա, հեչ մի սկիտերըմ, հեչ մի վշտիտերըմ, բերանը չի փասվի խոսա, ոնց կարող է հասնի հրաբարակ ձեռներդ էդ ընգե կամ ծապ, դուք չեք հասկնա ինչ կենեք, սիկի ինչ ենելու բանե, փոխանակ համախմբիկ, որոշեք ինչ ենեք, ում ինչը ոգնեք, ինչ ենեք որ մարդկանց թիգուն կաննիք, հելելեք ճվակը, հելելեք ձեզնի, հասկնամ գը, դուք եք ուզեք շայ ունենակ, էդո որ մեզի հմի օգնել է շայ չունի, առանց շայի հմի մեկ մեկին բարև չի դա, ինչ երեցին, էսիք սաշկած բաներ, էսիք սաշկած էր, սիկը մեզ սաշկեցին, որ դաժը դուք է չհասկացաք ինչը սաշկին ձեր կախին, ես կուզեմ ասեմ սիրելի ժողովուրդ, սապվեք, բդի մենք հմի սկանք, մեր ճայելների մահը սկանք, մեր երեխեքի ոշպությունը սկանք, մեր մայրերի սուկը սկանք, որ քանի սաղ են, իրանք չեն կրնա, էլին արևի տակը կայնին ասեն աստված, ես ինչ
չեն կրնա, որովհետև ի վիճակի չեն։ Ես երկու բառ ունեմ ասելու։ Ես ինչպես, ինչպես ուրախանամ, հայրենիկս չարիկ, չարիկ ունի։ Ես ինչպես, ինչպես ուրախանամ, հայրենիկս օգնության կարիք ունի, օգնեք իրար, օգնեք, հասկացեք, որ հայ ժողովուրդ եղել է աշխարհի ամենաառաջին քրիստոնեություն ընդունողը, ու թող բռնեն իրար, հասկնան, որ մենք մեկս մեկիս պաշտպանելով պիտի ոտելնենք, մեր ձեռը կյանքում ծափ չի տա, երկու ձեռը ծափ կտա, այս կամ բանը կռնամ ասեցեցի։